Արման Թաթոյան ձեր կարծիքով իրական ընդդիմադիր ուժ է, թե ոչ։ Ես կարծում եմ, այո, ընդդիմադիր ուժ է, չնայած շատ փոքր եմ տեսնում այս փուլում հնարավորությունները իր շեմը հաղթահարելու։ Նա էլ էր էլի պարոն Քոչարյանին կոչ անում հեռանալ քաղաքականությունից։ Հա, նա կոնկրետ շրջանակներից ուղղորդմամբ հնչեցրած հայտարարություններ է իրականացնել, որի համար ես շատ ցավում եմ։ Ես նրան անձնապես վերաբերում եմ շատ մեծ հարգանքով, նախ եւ առաջ որպես նախկին ՄԻՊ պաշտպան, մարդու իրավունքների պաշտպան, բայց նրա նմանատիպ հայտարարությունները բացարձակապես անհասկանալի են, չես հասկանում, թե ում շահերն է ինքը հետապնդում այդ հայտարարություններն անելով, որովհետև նման թիրախավորումներ լինում են մեկ իշխանության կողմից եւ մեկ էլ ընդդիմադիր մի սեգմենտի կողմից, որի համար ես շատ ցավում եմ։ Եվ լավ կլինի եւ ինչպես պարոն Թաթոյանը, այնպես էլ այլ անձինք ընդդիմությանը թիրախավորելու փոխարեն բացառապես զբաղվեն իշխանությանը թիրախավորելով եւ իշխանության մասին խոսելով, որովհետև ընդդիմությունը այնպիսի փառահեղորին չի, որ սկսի իրար մեջ կզվրտոցը։ Եվ մենք ենք բազմաթիվ անգամներ այդ առաջարկը հնչեցրել, որ պետք է դադարել միմյանց դեմ պայքարել ընդդիմադիր դաշտում եւ հիմնական թիրախը դարձնել այս իշխանություններին, եւ մենք դա իրականացնում ենք։ Տիկին